200 օր առաջ Վիկա Մարտիրոսյանը նշում էր տղայի ծննդյան տարեդարձը, ինչի արդիվ որ տղայի քույրերը երեկոյան ժամի անակնկալ էին պատրաստել Լևոնի համար։ Լևոնը իհարկե այս անակնկալից բնականաբար շատ էր ուրախացել, սակայն չէր էլ մտածում, որ հենց մանկապարտեզում նրա համար կրկին մայրը անակնկալ է պատրաստել։ Այս ամենը իհարկե վիդեոլովակի տեսքով Վիկա Մարտիրոսյանը ներկայացրել էր իր էջում, բայց պարզվում է նրանց համար կրկնակի տոն է։ Այսօր ամենաերջանիկ օրերից է, գրել է Վիկա Մարտիրոսյանը։ Լևոնս այսօր դարձավ իսկական հայ քրիստոնյա։ Շնորհավոր Սուրբ Մկրտություն իմ տղա, Աստծո ձեռքը թող միշտ քեզ վրա լինի, եւ տեղադրել է ամենագեղեցիկ լուսանկարը, ընտանեկան լուսանկար, որը արված է հենց Մկրտության ժամանակ։